Hanun hor yevortvo yevokuin serpo. Amen. Ես եմ աշխարհի լույսը, ով իմ ետևից գա, խավարի մեջ չի մնա, այլ կընդունի կենաց լույսը։ Մեր Տերը Հիսուս Քրիստոս իրեն համեմատեց լույսի հետ, որտև լույսը բոլոր մարդկանց ցանկալի ու փափագելի է, բոլորն էլ ուզում են լույսը միշտ տեսնել, որովհետև լույսը ուրախացնում է։ Նաև բոլորը սիրում են գեղեցկությունը, որտև գեղեցկությունը սքանչելի է։ Այս երկուսը, լույսն ու գեղեցկությունը, ցանկալի ու փափագելի են բոլոր մարդկանց։ Բայց որքան տեսանելի լույսը, տեսանելի գեղեցկությունն է սքանչելի, առավել ևս անտեսանելի լույսն ու գեղեցկությունը սքանչելի է, որտև Աստված ստեղծել այս աշխարհը, բնությունը, ինչ որ մենք տեսնում ենք, և դրանից ավելի շատ ու մեծ աշխարհ է ստեղծել, ինչ որ մենք չենք տեսնում, և որքան գեղեցիկ ու լուսավոր է այս աշխարհը, բազմապատիկ գեղեցիկ ու լուսավոր է երկնային աշխարհը, հրեշտակների դասերը, երկինքը, որտեղ լույսով ողողված է, որտեղ գեղեցկությամբ փայլում է ամեն ինչ, և հենց երկնքի անդրադարձն է երկիրը, ինչ որ երկնքում կա, նույնությամբ Աստված երկրի վրա հաստատեց, որպեսզի մենք տեսնելով երկրավորները, ճանաչենք երկնայինները, և մարդն էլ հենց այդպես է ստեղծվել, գեղեցիկ ու լուսավոր, Աստուծո պատկերով ու նմանությամբ։ Այս մասին մի փոքրիկ առաք պատմություն ձեզ ներկայացնենք։ Մի թագավոր է լինում, որ ունենում է 3 որդիներ, ավագ, միջնեկ և կրտսեր։ Իմաստուն է լինում այս թագավորը, և իր երկրի բոլոր քաղաքացիները սիրում էին թագավորին, և քանի որ ինքը ծերացել էր արդեն, պետք է թագաժառանգ ընտրեր, ուզում է, որ իր նման իմաստուն և թագավոր իմաստուն լինի իր հաջորդը։ 3 որդիներից ուզում է ընտրի նրան, ով ամենաիմաստունն ու լուսավորն է մտքով։ Եվ մի խնդիր է տալիս լուծելու իր զավակներին։ Ասում է, որդյակներս, վաղը առավոտյան ժամը 9-ից, մինչև երեկոյան ժամը 9-ը, դուք արքունական պալատը, որ դատարկել եմ ամեն ինչից, պետք է ամբողջովին լցնեք, ձեզ տրամադրվելու է 10 ոսկի ընդամենը, և դուք պետք է լցնեք արքունական պալատը մինչև վերջ, որպեսզի պակաս տեղ չլինի։ Ավակ որդին ճարպիկ էր, դուրս է գալիս առավոտյան ժամը 9-ից, 3 որդիներն էլ դուրս են գալիս ճանապարհին ընկնում։ Տեսնում է դաշտում աշխատում են մարդիկ, ճակնդեղ են հավաքել, իսկ արմատները ուղակի դաշտում անպետք թափված են։ Անմիջապես այդ 10 ոսկով սայլերը վարձում, գյուղացիներին վարձում են սայլերը, ճակնդեղի արմատները, և բերում լցնում է արքունիքը, ամբողջովին լցվում է արքունիքը, և ավակ որդին ասում է, ես քո հրամանը կատարեցի, հայրիկ, ինձ քո հաջորդը հրճակիր, ես եմ թագաժառանգը։ Հայրը իմաստությամբ պատասխանում և ասում, որդյակ, դեռևս մինչև երեկոյան ժամը 9-ը ժամանակ կա, թողնենք քո եղբայրներն էլ իրենց ընտրությունը կատարեն։ Եվ հրամայում է անմիջապես ճակնդեղի մնացորդները դուրս են հանում արքունական պալատից,
Եվ միշտ որդին տեսնում է, որ գյուղացիները խոտը հնձել են եւ բարձել են դեզերով։ Մտածում է, հա, խոտի դեզերը կվարցեմ, սայլերը կբերեմ, կլցնեմ արքունիքը։ Եվ միշտ որդին նույն կերպ է վարում, բերում է ամբողջ արքունիքը, լցնում է խոտի դեզերով մինչև վերջ։ Ես եմ թագաժառանգը, ասում է միջնեկը, ես լցրեցի արքունիքը։ Հայրը իմաստությամբ պատասխանում է եւ ասում. Թողնենք մինչև ժամը 9-ը, մինչև մութն ընկնի, տեսնենք ձեր կրտսեր որդին ինչ կանի։ Եվ մաքրում են արքունիքը խոտի դեզերից, աղբից, արմատներից, սրբում են, փայլեցնում են եւ մութն ընկնում են։ Մնում է ընդամենը 5 րոպե, երբ պետք է վերջնական ժամկետը լրանալ, ժամը 9-ը, եւ թագավորը պետք է որոշեր, թե ով է լինելու թագաժառանգը։ Հրամայում է կրտսեր որդին հանգցնել արքունիքի բոլոր մոմերը, բոլոր կանթեղները, բոլոր լույսերը, եւ բոլորը հայտնվում են մթության մեջ։ Բացվում է արքունական դուռը, կրտսեր որդին մի կանթեղ ու մոմ ձեռքին մտնում է արքունիքը եւ թագավորին ասում է. «Հայ, ես քո արքունական պառատը լույսով լցրեցի»։ Որտեղ մոմի լույսը լուսավորում էր պալատի բոլոր անկյունները, ամենուրեք այդ լույսի ճառագայթներն էին։ Եվ թագավորը պատասխանեց եւ ասաց. «Դու ես իմ թագաժառանգը, որտեղ քո եղբայրները 10 ոսկի ծախսեցին եւ իմ տունը աղբով լցրեցին. Իսկ դու քո իմաստությամբ առանց որևէ բան ծախսելու իմ տունը լույսով լցրեցիր. Դու ես իմ իմաստուն, որդին, որ պետք է իմ փոխարեն ինձանից հետո թագավորես իմ երկրում»։ Անմիջապես թագը հանում է ու դնում է կրտսեր որդու գլխին, եւ որովհետեւ նա իմաստուն է եւ լույսով է լցրել արքունական տունը։ Մենք էլ մեր հոգին, մեր միտքը, մեր լույս, մեր սիրտը լցնենք Աստծո լույսով, հանենք մեր միջի ամեն տեսակի աղբ, աշխարհի զբաղմունքները, հոգսերը, մեղքերն ու գայթակղությունները, եւ լույսով լցվենք։ Amen.